Մաշան։ Այսօր ես մտածել եմ շատ-շատ հետաքրքիր վիդեո ու դուք էլ էիք խնդրել այսենց վիդեո։ Այսօր ես 24 ժամ անցկացրել եմ մեկ գույնով։ Հիմա ես կախարդական անիվը պտտացնելու եմ ու ինչ գույն ընկնի, այդ գույնով ես անցկացնելու եմ 24 ժամ։ Հագնելու եմ մենակ այդ գույնով, ուտելու եմ ամեն ինչ մենակ այդ գույնով, օգտագործելու եմ մենակ այդ գույնով վեշեր։ В общем, լինելու է շատ հետաքրքիր, այնպես որ հենց հիմա դիր լայքդ, բաժանորդագրվի, իսկ մենք գնացինք։ Ինչ ամենասկզբից պետք է պտտացնենք կախարդական անիվը ու հասկանանք, թե ինչ գույնով եմ ես անցկացնելու այս 24 ժամը։ Գնացինք։ Հիմա դուք կտենաք ստե, իսկ ես գնամ հեռախոսս բերեմ։ Դե ինչ, հիմա պտտացնում եմ կախարդական անիվը և տեսնեմ ինչ գույն է ինձ ընկնում։ Գնացի։ Դուք կտեսնեք այստեղ։ Պտտացնում եմ։ Սև։ Ինձ ընկավ սև գույնը։ Ես սև գույնը շատ եմ սիրում, ու շոր գտնելը հեշտ է, սա դարը սև է։ Այ ուտես ինչ-որ ուտելիքներ գտնելը այդ արդեն դժվար է, սև գույն ինչ կա։ Արևածաղիկ եկավ մտքիս մենակ, էդ էլ եթե, նու, իրա չրթում ես, սպիտակ է մարմնագույնը։ Ինչ կա սև գույնի, ինչ եմ ես ուտելու, չգիտեմ հələ։ Գնացինք։ Ամենասկզբից եկեք գնանք և ընտրենք շոր։ Ավելի հեշտ, ես ունեմ սպորտիվկա, որը սև է, ու էդ էլ կհագնեմ, որ չընտրեմ։ Տեսնում եք, շորը սև է, շալվարն էլ է։ Սա կոշիկների հերթը, բայց էդ էլ է իմ համար հեշտ, որովհետև ես երկու հատ ունեմ։ Այա, սա։ Էս էի ուզում այսօր։ Ես ընտրում եմ Ջորդանը, թե Ջորդանը։ Գնացինք, մի հատ բան պետք է ասեմ։ Ես ունեմ կուրտկա մենակ էս գույնի ու կառիչնի։ Դրա համար հագել եմ սա։ Ինձ գուրգեն կարելի է։ Հիմա ես պետք է գնամ մոլ, որ անեմ առաջին հերթը նախաճաշ։ Գնացինք մոլ, ինչ ասեմ։ Դե ինչ, ես արդեն մոլում եմ։ Ինչ եմ ուտելու, կամ սովոր եմ գնալու, որովհետև, օրինակ, ոչ մի բան չի գալի մտքիս, ինչ կարող լինի սև գույն։ Սենց քիչ բան մարդ կա, գնում ենք ստեղ։ Ինչ կարամ ուտեմ, էս սևը կամ էս։ Ստոպ։ Հիշեցի կոլա։ Չէ, կոֆե մերսի չեմ ուզում։ Սև չկա։ Այնտեղ իհարկե կա ռոլի, բայց ես չեմ ուզում։ Գնացեք ուտել։ Էսի չկա։ Հիմա Բուրգեր Քինգը մտնեմ։ Ինչա Բուրգեր Քինգը լիճին է սա։ Բայց կարմիր է։ Կոֆե եմ լիթել, խմել ու կոլա, երկուս։ Ռամ տեսնեմ, եթե չկա, գնամ ուտեմ։ Լավ, չգիտեմ, որ գնամ։ Շատ մարդ է պապ։ Այստեղ եկա ու գտա, որոշել եմ գնեմ պաղպաղակ, շոկոլադով է, բրենդը շոկոլադ պետք է լինի։ Տեսնենք, եթե խառնեմ, թե սա շոկոլադ է, հիմա Վերջը ես գնացի McDonald's ու վարձրեցի սենց, որ ուզում եք սև է, եթե խառնենք, вообще ինքը սևանա, իսկ եթե ոչ, մենակ շոկոլադը կուտեմ։ Ես, եթե ճիշտ ասեմ, ֆրացել եմ Աշանում, երկու հարկ է, ոտերս արդեն ցավում են, լիք տեղ է, բայց բան չեմ գտել, դրա համար ասի հիմա փորձենք խաղալ։ Դե ինձ սենց գույն դառավ, կարելի է հաշվել, որովհետև ոչ մի բան չեմ կարողացել գտնել։ Շատ սառն է։ Կորտս սառն է, ինձ թվում է կհիվանդանամ այս վիդեոյից հետո։ Չեմ կարող։ Չեցի, բայց ինձ թվում է, որ ես լուրջ կհիվանդանամ։ Հիմա լուրջ հիվանդանում եմ։ Բայց ոչինչ, քանի որ այսօրվանից սկուտները սկսեցին այդ մոտը։ Այսօր շաբաթը 25-ն է։ Կակաո եմ ուզում, տենց չոր բան եմ ուզում։ Չայ։ Մտածում էի, որ սև գույնը ամենահայտնի գույնն է ու այդ գույնով ամեն ինչ կգտնես ու կա այդ։ Այսօր ոնց որ զզվում եմ այդ գույնից արդեն, որովհետև վերանը սառն է, ուզում եմ ինչ-որ տաք բան։ Ես կուզեի դեղի գույնը, դեղի նարնջագույն, որովհետև ֆրին դեղին է, բուրգերը հետ, բուլոչկեքը, KFC-ի հետ հավը, ամեն ինչ այդ գույնի է հավաքի։ Գույնը ինչ-որ ռացվիչ գույն է։ Դրա համար ամենաառաջի Արայսի շորով ձեզ եղա։ Բան իջնում է։ Գտնել։ Կգտնեմ սև գույնով ռազմիչին։ Իսկ ինչ կարող գտնեմ, օրինակ էդի որ ես մտածում էի։ Կարում ենք, սև ա, չէ՞։ Ես չեմ կարող տանել։ Եկել եմ ծեծքի Մոդիում։ Մոդիում ինչ-որ հետաքրքիր պարմոնք։ Ուր է աչքը, կամերա երևի մեջ է։ Ձեր այդ բոլոր նամակները ինձ հաճելի է կարդալ, կարդում էի։ Իսկ գտնում ենք սև ինչ-որ բան։ Դե, այստեղ Հալոուինի բաներ կան։ Դե արդեն Եկեք դիսերտ անենք ու երևի վերջ։ Եկել եմ հիմա դիսերտի համար արդեն։ Տեսա այսպիսի սև ա ոնց որ, այսպիսի, այսպիսի, բայց սրանք մի քիչ շագանակագույն են, դրա համար սրան վերցնում մենակ։ Տեղ եղավ։ Գնանք ինձ սիրուն այստեղ։ Դե ինչ, ես այսօր եկա Աշանից ու գնել եմ դոնատ, սև գույնում։ Ու փորձել եմ գտնել սև գույնում։ Եկեք փորձենք։ Ինքն այսինքն սև է։ Այո, ճզմեցի և կարա թափել եմ։ Հաջողություն, ձեր հետ էր Մաշան։